Խնդրեմ մեր աստվածաշունչները բանանք Քիմ թագավորած 18-րդ գլուխ։ Մեկ հատ շուխ։ Երկել են ետքը քարոզել, քարոզել են ետքը աղոթել, աղոթել են ետքը ուսուցանել։ Գողորդ բավական բادرազմի տաշտ է անցած գլամ։ Դեպաբար քիչ մը ինձ շնորհք տվեք։ Բայց ես այսօր ասում եմ խոսք ունիմ։ Եվ լավ ուզեմ ուշադրություն դարձնես, աս մի քանի համարները, որ այսօր պիտի կարդանք 41-րդ համարեն մինչև 19-րդ գլուխին 3-րդ համարը։ Գսե եկեք առաջին համարեն կարդամ 41, գսե Եղիան ասաց Աքահապին. Ելիր, գնա, գեր ու խմիր, որովհետև սաստիկ անձրևի ցայն է լսվում։ Հիմա այս դեպքը եղավ, եւ որ ինքը 850 մարգարենը սպանեց։ Ասավ ինձի եկեք հավաքվեցեք ասավ, ցույց տանք ասավ, որն է իսկական Աստվածը։ Ձեր Աստվածը շիդագը երկինքեն գրակ թողիչեցնե։ Իմ Աստվածը շիդագը երկինքեն գրակ թողիչեցնե։ Իմ բարի շատ լավ է։ Ամբողջ օրը չարչարվեցան, մեկ հատ գրակ չիջավ։ Եղիան մեկ հատ աղոտ գրավ, երկինքեն գրակ իջավ Զոհասեանին վրա։ Եվ տուն դերոջը աչև Զոհասեան տնես, ասինք այդ գրակը անպայման պիտի կա եւ պիտի լապե ամեն ինչ որ գա Զոհասեանին վրա։ Որքան ալ անգարելի լա վիճակը, որքան ալ ճուր թափված լա եւ Եղիա մասնավորը ռավադի։ Քեզի եւ ինձին ամագուներ։ Ինչ կանալ անգարելի լա, Աստված երկինքեն գրակ իջեցնա բոլորը գլափե։ Եվ 850 մարգարենը սպանեց այդ օրը Եղիան իր ցերկով։ Աս մարգարեները հեզապելին սեղանին վրա գնստեին, թակուին եւ թակավորին սեղանին վրա գնստեին, ռոջիկ կառնեին, թակավորեն, ասին գարավարությունը գողովանավորեր սուտ գրոնը երգիրի մեջ, սուտ աստվածներու ճշտամունքը մցուցին Իսրայելի ժողովրդի մեջ։ Ադի եւ որ գնե գարավարությունը ասել է երգիրին գրոնը դարձած է։ Իրենց հոգ կդանի, որովհետեւ իրենք աջին մեծնան երգիրի մեջ է։ Անոնց բոլորին սպանեց մեկ օրվա մեջ Եղիան։ Եվ հանգարց հիմա գտարնա եւ գսե թակավորին ելիր քնա գեր ու խմիր որովհետեւ սաստիկ անձրևի ցայն է լսվում երբ որ աս խոսքերը ասավ Եղիա լավ ուշադրություն կուզեմ ոստարցնել երբ ասավ աս խոսքերը անձրև գար չգար սովեր մեկ հատ տուն քեզի Աքահապին դեղը տիր քեզի գսե որ քնա գեր խմե անձրևի ցայնը լսվում Բաս բարաբե երգիկը, ինչ անձրևի ցայն։ Եվ հոս գայվոր պամը գտեսնենք։ Եղիա այդքան Աստուծո խոսքը իր սրդի մեջ գտեսներ, որ լսելի դարձեր է այլևս ականջին։ Եվ որ դու Աստծո ցայնը պիտի լսես, Աստուծո ցայնը այդքան պիտի ներսդ մեջնե եւ տեսնելու սկսես, որ լսելու սկսես։ Եղիա այդքան Աստված իրեն լսավ, մի քանի համար եթե երդեր վերթաս կսե 36-րդ համարի մեջ ես քո խոսքով այս բոլոր բաները հրի։ Աստված իրեն լսավ, քնա ամեն մարգարեները գանչե, ես երկինքեն գրակ պիտի չեցնեմ, իրեն լսավ ինչպես Զոհասեանը պիտի պատրաստե, իրեն լսավ, որ հիմա անձրև պիտի կա եւ սովը պիտի գդրեմ։ Ինքը ելավ այդ բոլորը հայտարարեց, նույնիսկ եւ ինքը աչքով թերփամը չեր տեսներ։ Մարդկային աչքերով փամը երևելի չգա, Աքահապ գրնար վրան խնդալ։ Չգրծավ վրան խնդալ, որով հաստատված էր, որ ինքը մարգարե էր։ Բայց եւ այնպես, ինչպես գրծավ Եղիա ասանք խոսք հայտարարել, որով Աստծո խոսքը այդքան իրական դարձած էր իր մեջ, տեսնելու սկսած էր, որ այլևս լսելի դարձած էր։ Եվ հոս է կախնիկը։ Եվ որ ես պիտի բժշկվեմ կամ բժշկություն գուզեմ, հիվանդության համար գաղութեմ, ըլա իմ վրաս կամ ուրիշի վրա։ Ես նախ պետք է իմ սրդիս մեջ այնքան տեսնեմ եւ լսեմ անձրևին ցայնը եւ ադես հրճագեմ ես չեմ գնալ ասել հրճագել եթե իմ մեջս թերադիգա չեմ լսեր եթե ад ցայնը Աստուծո զորավոր չի բացականչեր իմ սրդիս մեջը ես դգար պիտի ելնեմ հրճագած ադենս գրնալ լալով պիտի հրճագեմ գնամոն մի կզբարզել Եղիա թեր փամը չերև իրև այս խոսքը հրճագեց գնա գեր խմիր գալիս եղած է արդեն Հիսուս ուրիշ դեղ ասած է, երբ աղոթես, հավատա որ ստացար,
Եվ ինչ որ խնդրես, քեզ պիտի դրվի։ Հավատա որ ստացար, սին նոր մի չստանաս։ Հավատա որ ստացար, սո պետք է հավատաս, այնքան պետք է հավատաս, որ պետք է լսես սաստիկ անձրևին ցայնը։ Քու մեջ է ինչ ցայն գելե, ինչ ցայն գլսես քու մեջ է։ Եղիա ցայնը գլսեր։ Սաստիկ անձրևի ցայն գլսեմ։ Մինչդեռ թեր ամբ մեջ չի գար երկինքի մեջ։ Հոսե կախնիկը։ Եվ ակապ իր խոսքը արավ, գնաց։ Գսե ակապ գնաց ուդելու եւ խմելու։ Ասի թերավատ ներողություն թերավատ։ Անաստված ազոտ թշնամի մարդ մարգարեն խոսք արավ, գնաց ուդելու եւ խմելու եւ հոս շատ անգամ գտեսնես դարբերություն հավատացյալներու, որոնք հավատացյալներ են սկզբունքով պետք է հավատան, եւ անաստվածներու, որոնք սկզբունքով չեն հավատար, անհավատը կստանա, հավատացյալը չստանար։ Որով անհավատը խոսքը արավ, քնած ուդելու եւ խմելու։ Ասի Աստուծո թշնամի մարդ էր։ Քնած ուդելու խմելու։ Անշուշտ հիմա Աստված նպատակ ուներ այսօր մեջը, բայց եւ այնպես նույն խոսքն է այսօր նոր գդագարանի մեջ։ Ամեն խոստում այո եւ ամենը գսե Աստվածաշունչը։ Հետաբար ստանալու համար ես նախ պետք է իմ սրտիս մեջ դեսնեմ եւ լսեմ։ Ասովրա մադտիր։ Ամեն ինչ ասկե ախված է։ Աս բաթմությունը արչեւ բիչեր տար, եթե եղիա Աստուծո խոսքը իր մեջ ոչ դեսներ, ոչ լսեր։ Հետաբար այսօրվա նույնիսկ խորակիր էդեվյալն է ինչ գդեսնես, ինչ գլսես քո ներսում։ Ինչ գդեսնես եւ ինչ գլսես, ինչ ես լսում քո ներսում։ Գնաց ուդելու եւ խմելու։ Բայց Եղիան լավ նայեցեք։ Բաթմություն չի վերջացավ։ Եղիան ինչ երավ։ Բարձրացած Գարմեղոս բարձրացավ։ Գարմեղոսի գլուխը խոնարհվեց մինչև քեդին եւ երեսը դրեց իր ձնգերի միջև։ Ինչ է լասի։ Ինչ է նշանակում։ Ինչ երավ Եղիա։ Աս խոսքը ինչ է։ Խոնարհվեց մինչև երես։ Փարք տվավ։ Ինչ երավ։ Շնորհակալություն այտնեց գարձեք ադե։ Հա։ No, բավդելու նշան չէր, հոս չէ որ սկսավ բավդիլ։ Հետո սկսավ բավդիլ։ No։ Ասում եմ խոսք արավ, դեսավ, լսեց։ Բայց ոնց չի վերջանալ բաթմությունը։ Պետք է ելնեն այ վաղոթե։ Պետք է հրճագե ադիգա։ Պետք է քուշուրտները դիելլե ադիգա։ Ինչ որ խնդրես մի դրվի, եթե հավատաս։ Սո եթե իմ սրտիս մեջը գահավադամ, եւ սկսա դեսնել եւ լսել, Աստուծո վոլյումը իմ կյանքից մեջ բարձրացավ այնքան, որ ծածկած է ամեն ցայները իմ կյանքից մեջ։ Անգետքը ես պիտի ելեմ աղոթեմ։ Մեկ հատ խնդրեմ ձեր մադը այստեղ տնեք Հակոբոս երտանք մեկ հատ 5։ Քանի Հակոբոս մեկ հատ Եղիային մասին գխոսի այստեղ։ Եբրայեցիս Հակոբոս 5:17-ը գսե Եղիան մեզ բես մարդ էր։ Կովին դարձրես է Եղիան մեզ բես մարդ էր։ Ինչ է մեզ մարդ։ Նույն փորձություններն ենթարկված է, նույն խնդիրներն անում է, որ ովևէ մարդ գահանտիպի։ Իրեն ամանդ օդար չէին, երկինքեն չիչավ Եղիա։ Երկինք համբարձավ, բայց երկինքեն չիչավ։ Եղիա ինձի պես եւ քեզի պես մարդ էր, բայց ինչ էր իր դարբերությունը։ Գսե նա չերմերանտ աղոթեց, որ անցրև չկա։ Եվ երգիրի վրա 3 տարի 6 ամիս անցրև չկավ։ Դարձյալ աղոթեց եւ երգինքը անցրև դվեց ու երգիրը իր բդուղը փոսրեց։ Մեզի պես մարդ էր։ Բայց դարբերությունը այն էր, որ ինքը չերմերանտ աղոթող էր։ Հետևաբար իր սրդի մեջի դեսած Աստծո խոսքը արավ։ Սրդի մեջ ադիգա սկսավ դեսնել, այդ խոսքը սկսավ լսել, բայց ոնց չի գեցավ, նախ պետք է ինքը նաեւ հրճագե, պետք է աղոթե ադոր համար։ Չերմերանտ աղոթեց ինքը ադոր համար։ Ինչ է դա չերմերանտ աղոթեց։ Ասել է մեկ անգամ չէ որ աղոթեց։ Անթաթար աղոթեց։ Այդ տեսաղոգիներուն 5:17 ինչ կսե։ Անթաթար աղոթեք կսե։ Հիմա անշուշտ ես չեմ գնար միշտ 24 ժամ շաբաթը 7 օր աղոթել, ես հիմա գկարոզեմ չեմ աղոթեր։ Եվ քնանամ չեմ աղոթեր, չեմ։ Չես գնացում 24 ժամ աղոթել, միտքը ադի չէ, միտքը անթաթար աղոթելուն այն է, որ մի գենար աղոթելեն, մինչև որ դու դեսնես
այն բանին համար, որ դու գաղութես։ Եվ Եղիա չեր մերանդ աղոթեց, որ անցրև չկա եւ անցրև չեղավ։ Լման երկրին վրա անցրևը գեցավ։ Էկոնոմին կեդին ինգավ երկրին, դնդեսությունը կեդին ինգավ երկրին, անասունները գմերնեին, այլևս ծև չուներ, ակաբ իր ծարային սկսավ ղրգել, որ փնդրե դեղմը, որ իր անասուններուն հոգ տանին կոնե, կանի գմերնեին։ Հետո նորեն աղոթեց կսե, չեր մերանդ, որ անցրև կա եւ անցրև եղավ։ So, մեջինը դեսնելը առաջին քայլն է, Աստծո խոսքը պիտի առնեմ, պիտի դեսնեմ մեջս։ Քու մեջը երբ սիրտդ կագեմ, ինչ պիտի գտնեմ ներսը։ Ադե քախնիկը։ Մեջը ինչ պիտի դեսնեմ։ Երբ դեսնեմ Աստծո խոսքը զորավոր, վարած, եւ դու նադի գլսես, ագանչիդ ասպես ադեներ գբադայի քեզի հետ որ սրդի զարգը գսկսից լսել։ Դուp, չեմը Աստծո ցայնը այդպես պետք է լսելի լա։ Մեջդ ադի պետք է լսելի տալա, ադքան լսելի պիտի դառնա, որ քեզի ձունգի պիտի բերե։ Եվ ադի հրճագելու պիտի սկսի ելել։ Ինչու համար ձրեցավ, չձրեցավ, որ Աստծո աղաչե դեր հաջիս։ Ինչ կսե Հակոբոս, ձրեցավ աղոթելու, որ անցրև կա։ Հրճագելու սկսավ։ Եվ չի գեցավ, չեր մերանդ, չի գեցավ, մինչև որ ինքը պատասխանը առնե իր աղոթքին։ Մեզի պես մարդ էր, կովիդ դարձիր նորենս է, մեզի պես մարդ էր։ Բայց իրեն պես մեկը լասելով այս է կայլերը։ Եվ հոստե ուղագի ավելի zoom in գտեսնենք ինչ բադահեցավ։ Ելիր կնա ու խմիր, սաստիկ անցրևի ցայնը լսվում։ Ակապը չեր լսեր, բայց ինքը գլսեր։ Շատ անգամ տուն ցայնը պիտի լսես սրդիդ մեջ են, որ ուրիշը հավանաբար պիտի չի լսե։ Հավանաբար թիմացին քեզի ադոր թեմ գենա գամ, հալաձե գամ, հուսահատ գենա ադոր արջև։ Կունելիքդ իրեն համոզելը չէ, կունելիքդ քու մեջի ցայնդ հրճագելն է։ Անգախ ինքը ինչ կսե։ Բայց նկատի արեք այնքան գահավադար իր խոսքին, կամ Աստծո խոսքին իր սրդի մեջ, որ ակապին նույնիսկ սավ քնատուն արդեն սեղանը պատրաստ է։ Եթե դու չհավատաս, ասանք խոսք չես սեր։ Չեմը։ Ձուրնստինք շիդակ խոսենք։ Եթե ես գավադամ, դու գավադաս, դու գսես աս խոսքը։ Դիմացին գսես գարձես ադե ճշմարտությունը։ Գնամ մի կզբարզել, ադե իրականությունը։ Ուրիշ երկրորդ ծրագիրը չկա, պլան B չկա։ Ադե մեկ պլան կա, եւ այդ պլանով գկալես։ Աստված այդ պլանով գկալե։ Գրնալ լալ մը չդվավ եղիայն, այ գրնալ լալ հրճագես եւ չլա, ադուր համար նայ պլան B-ն կործածենք։ Այդպես ասված չէ, պլան A-ով գկալե որ ասված։ Ըսավ քնակ եւ ադի քնած բարձրացավ Գարմեղոս, խոնարհվեց մինչև Քեդին եւ երեսը դրեց իր ձնգերի վրա։ Առաջին համարը որ գարտացինք մեզի գսե որքանով Աստծո ցայնը գլսեմ։ Գտեսնեմ եւ գլսեմ։ Երկրորդ համարը որ գարտացինք որքան ես Գարմեղոս լերը կբարձրանամ։ Քու Գարմեղոսը դուր է։ Իմ Գարմեղոսը սուր է։ Ես այդուն Գարմեղոս պետք է ելնենք։ Եվ որ առաքյալները մոտեցան Հիսուսին եւ ասին ինչու մեզի հետ չեղավ։ Հիսուս ինչ ասավ։ Աս մեկը չելեր բացի գտեսնես։ So իրենք հավատացին։ Ադորամարալ աղոթեցին, ներողություն, ад դեղը աղոթեցին, բայց ըստ երևույթին իրենց վարակյուրի երդևի ցանկի մեջը չգար ադիգա։ Եվ դեր Հիսուսը ծեր խնդիրը ադի է։ Ուրիշ բաժար չի դվավ իրենց։ Չսավ Հիսուս 30 հատ բաժար չուներ կրբանը դրած էր եւ ասպես ամեն մեկը որ գուկար իր արջևը գսեր տուն ինչ ունիս խնդիրը ինչ է օքեյ մեգումը ներերես չէ մեգումը անտեպ գեցված ունիս ադու ամա գերեվի չես բժշկվիր հիմա ասինչը ծեր չուներ աս բաժարներ մեկ բաժար դվավ եւ ասվաշունչին համացայն ես պիտի բռնվիմ անտ մեկ բաժարին ես իմ ցանկից մեջ պետք է Գարմեղոս լերս բարձրանամ եւ չեր մերանտ աղոթեմ աղոթողը եւ աղոթողը աղոթողը մեկ անգամ գաղոթե գսե չեղավ երկու անգամ գաղոթե գսե չեղավ երեք անգամ գաղոթե գսե չեղավ այն մեկ դեղ մնե թուն ուր պիտի լաս աս քիձին մեջը ուրես ուր պիտի գնաս տուն 5-ին պիտի գնաս 6-ին պիտի գնաս կամ պիտի չի գնաս յա չգեցավ
Եվ ասաց իր ծառային, աղոթքը հրավ, հրճագեց, դարձավ իր ծառային ինչ ասավ. Ելիր եւ քնա նայիր դեպի ծովի կողմը։ Նա ելավ ու քնաց եւ նայեց եւ ասաց ինչ, ոչ մի բան չկա։ Եվ այս խոսքը ինչա՞բ ես լսած եմ։ Գրճագես մեկուն վրա, ասես ինչ ավ, գսե ամու չեմ սկար։ Աս ծառային պես։ Եղիանը աղոթեց, հրճագեց, ծառային սավ, քնա նայիր ասավ։ Քնած նայեցավ, բամը չկա։ Հոս ինչ պիտնեմ, ինչ պիտնենք հոս։ Քանի անգամ սերենք չեղավ, աղոթեցի չեղավ, քանի անգամ սերենք գալի, աս ծառային պես խոսենք կոր։ Ինքնա նայեցավ, բամը չկա։ Եղիան աղոթեց։ Բայց բամը չկա երկինքի մեջ, բաս բարավ է, մաս մակու, բայձար է երկինքը։ Արևը զորավոր այսպես գեցած, կեդինը չոպ-չոր, ոչ անցրև գա, Եղիանը սաստիկ ցայն է լսվում, բամը չի լսեր, բամը չի դեսներ, ինչ պիտնենք աս վիճակին մեջ։ Հիմա նայեցեք, Եղիան գրնար ծառային խոսք առնել եւ ասել լավ։ Բարի։ Դերը քեզի հետ։ Գամ գրնար Եղիան դառնար եւ ասել, Աստվածը սա բայց չեղավ։ Գամ Եղիան գրնար ասել, գերեւի Աստծո գամքը չաս, ես սխալ լսեցի։ Գնամ որ մի կզբարձել, աս խոսքերը ամենը սազենք, բոլորս է։ Եվ ադեներ գշարնագեն գսել։ Գամ գրնար ասել հիմա ժամանակը չէ։ Գերեւի Աստված այո սավ, բայց գերեւի վաղվա համար սավ։ Կամ գերեւի միսորվա համար սավ։ Կամ կալդարվա համար սավ զար։ Եգուր ավելցնես, ոստե ինչ աբուզես ավելցնես, գրնաս ավելցնել։ Օ, սատանան հետ դա գխաղա այստեղ, պինգ-պոնգ կխաղաս։ Վաղն ագել ես գաղոթես, երևի վաղը դալ չէր։ Երևի մյուս օրը համար է։ Եվ այսպես, գսկսի, ասի կնշանակե, որ ես թեր Աստուծո խոսքը Եղիային պես չեմ արած թեր։ Որով Եղիա անպես կխոսեր գարձես այսօր է, քնա գսեգոր, հիմա քնա սեղան պատրաստ է, եւ հիմա պիտի ուդեստուն հաց կնա գեր եւ խմեսավ վաղվա համար չսավ այսօրվա համար սավ եւ Աստծո խոսքը եկավ քեզի Աստված ներգա աբակա անցյալ չունի կամ այո աս երեք բաները մենք ունենք անցյալ ներգա աբակա ինքը չունի ինքը եւ խոսքը հրճագեց ես եմը հրճագեց ամեն ժամանակներու համար հրճագած է ադիգա վաղվա համար չի հրճագեց միսորվա համար չի հրճագեց այդ խոսքը իր գամք եւ հայտնեց քեզի ամբողջ ժամանակներուն համար հայտնեց իր խոսքը հավիդենական է մենք ենք որ ժամանակի մեջ կստանանք այդ խոսքը մենք կորոշենք այսօր եմ վաղն է կամ մյուսօրն եմ Աստծո համար հիմա է Աստված սավ եսեմ է հավատքը չդեսնված բաներուն աբացույցն է Եղիան իր սրդի մեջ ինչպես գեցավ Եղիա հավատքով գեցավ որովհետև ինքը ադի իբրև աբացույց կդեսներ հուսացված բաներուն հաստատումն է հաստատված է իր սրդի մեջ, անպանում որ գուսա։ Ադե հավատքը։ Աս դղան կնաց, ծարան կնաց, ոչ մի պամը չդեսա։ Եղիա ինչ հրավ, Եղիան 7 անգամ ասաց, դարձյալ կնա 7 անգամ։ Մա 7-ը, թեև ինքը ուղագի 7 անգամ կնաց, բայց մեզի նամակալ ունի այստեղ։ 7-ը գադարելության թիվ մն է, ըստ Աստվածաշնչին թիվ 7-ը։ Եվ գսե 7 անգամ ասել է դու պիտի չգենաս։ Հիսուս քանի անգամ ասավ Պետրոսին պետք է ները։ Գտեսնես նորեն 7-ը։ 7-ը 70 անգամ 7-ը ասավ, չէ՞մը։ Այսինքն գադարիալ, այսինքն պիտի չգենաս ներել են։ 7 անգամ իրեն ասավ քնա եւ նայիր։ Ուրեմն դու ինչ պիտնես չերմերանտ պիտի աղոթես։ Անտատար պիտի աղոթես։ Մինչև չի դեսնես ադիգա պիտի չգենաս, ադպես բինտ վճարական պիտի լաս։ Ադե որ գսե Աստվածաշունչը, անոնք որոնք զորավոր են երկինք են կքաշեն, Աստծո թագավորությունը։ Ադե, որով անոնք չերմերանտ են, անոնք վճարական են իրենց հավատքի մեջը, մարդնչող են։ Դեսնես, Հակոբ մարդնչեցավ, ի վերջո իր դուս բանը զարգավ, եւ սկսավ կավազանի վրա կալել, բայց իր ամբողջ ինքնությունը փոխվեցավ։
Եվ այդ քավազանին վրա քալելը կնշանակի Քրիստոսի խաչին վրա քալելու խորհրդանիշ էր 5 դագային մեջ։ Լման իր ինքնություն փոխվեցավ։ Այսօր մենք Իսրայել կճանչնանք, Հակոբ չենք ճանչնար։ Դե ոչ Իսրայելի ցեղը այսօր պիտի չտեսնեինք մենք։ Հակոբի ցեղ հավանաբար լար եթե լար։ Գասկածի մլար Հակոբ ցեղ կամ թակավորություն։ Իսրայելի թակավորությունը ինքնություն փոխեց Աստված, որով մարդնչող էր։ Քու ինքնություն դալ կփոխի Աստվածը, որ դու մարդնչիս, այդ բաներուն համար որ Աստվածաշունչը գսե։ Շարունակենք։ Դարձյալ գնա 7 անգամ եւ 7 անգամ քնած։ Երկրորդին քնած նորեն նայեցավ, բամը չգա։ Երրորդին քնած նորեն նայեցավ, բամը չգա։ Ում քեզի մեկա դերյային դեղտիր։ Աղոթեցիր թիմացին վրա չի բժշկվեցավ։ Քեզի գսող բամը չմսկար։ Նորեն աղոթեցիր, նորեն նույնը, բամը չմսկար։ Նորեն աղոթեցիր, նորեն, բամը չմսկար։ 7 անգամ աղոթք եղավ, կամ շարունակեց, ասի գսուլի ասենք, դու մգնագար։ 7 անգամ շարունակեց, մինչև որ, լավ նայեցեք, 7-րդ անգամ ասաց, ահա, մարդու ցերքի չափ մի փոքր ամբ է բարձրանում, ասպես մարդու ցերքի չափ մի փոքր ամբ է բարձրանում, գնաս երևակայել, աս դղան Մայրյան իրեն գղրգե, մինչև որ բզդիկ ամը սկսավ երևիլ, սոհոս ինչ կը ասկնամ ես բիդի աղոթեմ, բիդի երջագեմ, գարձես բիդի արնեմ, ամեն օր, ամեն վարյան, բիդի ենեմ ադիգա, միջի օրը սկսին դեսնել փոփոխություն, և հոսալ հաջախ գահանտիվիմ մեգումը վրա գաղոթեմ և գսեմ ինչ եղավ, գսե պամը գսկամ, կամ գսե դակություն գսկամ, կամ գսե թմրություն գսկամ, կամ գսե 60% կնած, 70% կնած, սոպամը սկսավ երևիլ, ադուր համար պարկ պետք եդանք, եղյա ғրգեց իր ձարային, սկսավ երևիլ, այդ ամբը ասանք պոքր, գուզեմ երևագայես բայձար երգինք է, արևոտ, կեդինը չոր, և հիմա հանգարձ սկսավ ամ երևիլ մարդու ցերքի չափ, և ձարանցավ, դեսա, և կնաց Երիային մոտ, իրեն ասավ, և Երիան ասաց, կնա ասա ակապին, լծիր գարկդ և իչիր, որ անցրևը չի պրնի կեզ, նգադի արեք, Երիան, պամը չեր երևած, չեր եվցած ադենը, գարձես գա գխոսեր, իր սրդի մեջին ցայնը ատքան լսելի էր, որ իրեն համար հստակ էր, Զարային համար հստակ չէր, 7 անգամ իրեն ղրգել դվավ, մինչև որ ադբզդիկ ամբ երևցավ, Երիային համար ադի արդեն բավարար էր, իրեն ասավ կնա լծիր գարկդ, անցևը քեզի չի բռնած, որով այդ ադեն անշուշտ բան չունեին, մեքենա չունեին, ասպես արաստաղով կոց, անցևին դա կրնային երթալ, գարկ էր, ցիով, և այդպես կերթային, ասավ կնա յալը, անցևը գկա, Առաջ որ բռնեք եզի անցևը։ Սո նկատի առ ինչպես ես պետք է գեցված կունեմ նամ իբրև քրիստոնյա, եթե ես Եղիային պես պիտի քալեմ, կամ Եղիային բդուղները պիտի տեսնեմ իմ կյանքիս մեջը։ Եղիա չերմերանտ աղոթեց 7-րդ անգամ երեցավ, գրնալալ քեզի հետ 10-րդ անգամ երևի։ Գրնալալ սկիզբը փոքր ամբ երևի։ Փամը սկսավ լալ։ Նայ շատ թյուրին է գենանք։ Ասենք աղոթեցինք չեղավ։ Ցկեմ երթամ, կալ շաբաթ սպասեմ։ Կալ շաբաթ նորեն աղոթվի, նորեն ասես բամը չեղավ։ Շատ թյուրին է հանցնվիս, ցկես երթաս, բայց չերմերանտ աղոթողը չի գիտեր ոչ, չի գիտեր գենալ, չերմերանտ աղոթողը գշարնագե, մինչև որ ադո բդուղ դեսնե, մինչև ամբը սկսի դեսնել։ Թում պանիմը համար գաղոթես, պանիմը համար ազո արջև գեցած ես, չեմ է։ Բիդի գենաս ադոր արջև, մինչև որ ամբը սկսի երևիլ։ Ագանչ պիտ չի դաս ան խոսքին, որ գսե չլարվր։ Ատ զարային խոսքին։ Ադիգա քու սրդիտ մեջ բեք չէ մեծնա ավելի կան ասուծո ցայնը։ Եվ Եղիային թիրքը պիտի առնես, զարային թիրքը պիտի չառնես։ Բարկա զոգար Եղիամը, որ զարային ամեն անգամ գղրգեր։ Մինչև որ սկսավ զարան դեսնել։
Աչքին հստակ սկսավ լալ։ 7-րդ անգամ ասավ, ահա, մարդու ցերքի չափ մի փոքր ամբ է բարձրանում ծովից։ Եվ Եհյան ասաց, գնա, ասա Աքաբին լծիր գարքդ եւ իջիր, որ անձևը չբռնի քեզ։ Եվ մինչ այս ու այն գոմ էր դառնում, երկինքը մտնեց ամբերով ու հողմով։ So, փոքր ամբ ինչ եղավ հիմա։ Մութ ամբ դարձավ, մեծավ այդ ամբը։ Հողմով հողը սկսավ, քամին սկսավ զորավոր եւ հորդ անձրևը սկսեց։ So, երբ ես չթաթարիմ, երբ ես շարնագեմ, եթե տեսնեմ նշույլը, գաթիլը, բամը սկսավ լալ, ադոր բոչը բռնեմ, անոր երևեն երթամ, եւ ճովի տեսնես այդ ամբը ինչ եղավ։ Մութ խավար, ահոր անձրևով լեցուն, այդ սովը գդրելու չափ աստիճան անձրև պատրաստված է որ թափի։ Ագամար գսեմ մի գենար, գամ երբ աղոթենք եւ ասենք արդ չի դեսա, գսեմ հավատքով շարունակենք, մի թատրիր։ Մենք աղոթեցինք, Աստված ասեց, շարունակե։ Ազզարային բես, 7 անգամ եթե պետք է քնա, նայիր։ Ինչ որ դեսնես ադոր բդուղը։ Մինչև այդ ամբը թանցրանա, Աստծո հովանավորությունը թանցրանա, օծությունը թանցրանա եւ հողմը սկսի, Սուրբ Օքին աշխատանքը սկսի, եթե պետք է ծառը դեղեն վերցնե, եթե պետք է ժայռը ջեղկե, գայծակները իջնե, այդ զորավոր անձրևը սկսի տապել, քիչ առաջ կերքեինք, ասենք թող անձրևները դեղա, չեմը։ Միշտ հաջող կերքենք, աս երկերը, ասենք բարաբի չեն, որ աս երկերը կերքենք, որովհետեւ մեզի պատրաստե հավատքի ճամփուն վրա տնե մեզի, որը շատ բարձ է, որ հուսահատ երկերը երկենք, երկեր, որ նստինք լան գադորամար, սուկն են գադորամար։ Բայց հաղթանակի երկեր կերքենք, որով ադե գրոնը մեր քրիստոնեությունը ադի մեզի կխոստանա, եւ ադի կտեսնենք, եւ պիտի տեսնենք։ Ամեն։ Երկինքը մտնեց ամբերով ու հողմով եւ հորդ անձրևը սկսեց եւ Աքաբը գարտ նստեց ու գնաց Եզրայել։ Դիրոց ցերկը Եղիայի վրա էր եւ նա իր մեջքը բինտ կապեց ու վազեց Աքաբի արջևից մինչեւ Եզրայել։ Ինչ գեղեցիկ է։ Գուզեմ մեկը Երևանայից հետս այստեղ ինչ եղավ։ Աքաբ գարկը նստեց, այդ օրվա օթոներ, մեքենաներ։ Գարկը նստեց ցիով, ամեն ինչով, հանգիստ եւ ինքը այդ գարկով գնաց Եզրայել։ Բայց իմիջայլոց Եղիան Աստծո ցերկի իր վրան էր, Աստծո կորձը գներ։ Աստծո ցերկի իր վրան էր, վազեց սկսե եւ Աքաբեն առաջ հասավ ոնդե։ Մեկը դու ինձ բացատրի ինչպես եղավ ասիգա։ 20 մղոն ջամփա էր իմիջայլոց։ Ուրդեղ որ այն իրենք Գարմեղոսեն միջև Եզրայել 20 մղոն էր ջամփան։ Ինչպես գլա վազելով, ցիեն ավելի արագ կրծավ վազել Եղիան։ Եհոս անուշ բամը գտեսնեմ։ Երբ տուն եւ ես Աստծո խոսքով շարժինք, հավատքով, հրճագումով, անդադար հրճագելով եւ սկսին այլևս բդուղները երևիլ, Սուրբ Օքին ցերկը քու վրա դլա, անգետ կը տուն շատ ավելի արագ պիտի վազես, քան աշխարհիկը նույնիսկ իր ամենամեծ եւ զորավոր մեքենայովը, որ իր կյանքը կշե։ Գնա դեսնես աշխարհիկ մեծ արուստ եւ ասես ուֆ ինչ մեծ արուստ է այս մարդը։ Ադոր համար գրնալ ինքը դարիներ վատնած է որովհետեւ այնտեղ հասնի, ինչապ զոհեր հրած է որովհետեւ այդտեղ հասնի, ինչապ քողություն հրած է գրնալ այդտեղ հասնելու։ Բայց նույն որ Աստծոմով շարժիս, հանգարց պիտի դեսնես այդ 20 մղոնը շատ ավելի արագ կդրեցիր եւ հասար այնտեղ ուր պետք է հասնիս տուն, ինչ աշխարհիկը քեզ մե ավելի ուշ հասավ այնտեղ։ Ասում են Աստծո ցերկով գլայ, Աստծո ցերկը քու վրա դլա, դու ոչ գողոքնիս, ոչ ա ժամանակը քեզ մեկ անցնի։ Քիչ աճ եղբոր մի հետ գխոսեի, գսեի կարևոր չէ, երբ սկսար տուն, կարևորը սկսիր դիրոճմով։ Մի նայր ուրիշին, մի փախտադերթուն քեզի ուրիշին հետ տուն, Աստծո նայր եւ Աստծո հետևեն կնա, Աստծո խոսքի մեջ մնա, Աստծո կորձի մեջ մնա, Աստծո ցերկը վրա դե։ Եվ քեզի ավելի արագ պիտի հասնե այնտեղ ուր գրնալալ դու մտածես եւ ասես օ 20 տարի ուզեմ հոն հասնելու, քեզի 1 տարին հոն գասցնե, 1 ամիս են քեզի այնտեղ գասցնե։ Աստծո համար դժվար չէ։ Աստված ասավ արաքյալներուն Աստծո վրա հավատ ունեցեք։ Անհնար բան չկա անոր որ գավադա։
Չէ՞։ Հետևաբար ավելի արագ հասավ։ Ուրեմն Աստուծո ճամփան բռնեսն է, վնաս չէ։ Ընդհակառակը ավելի արագ հասնիլ է ուզած դեղդ։ Ավելի արագ կհասնիս, քան առանց Աստուծո։ Առանց Աստուծո գնալը 20 տարի առնի եւ բավական սխալ բաներն ես հոն հասնիս։ Դուրսեն նայողը գսե վայ ինչ հաջողակ մարդ է, բայց ներսեն նայողը հավանաբար իր գինը գիտե ինչեր գանցնի կտարնա վարակյուրին յետևը։ Կամ սեղանին դագը ասեմ։ Բայց Աստուծո ցերկերուն դագը գտեսնես ինչապ արագ կհասնիս։ So delete-ը այն միտքը, որ Աստուծմով ես յետև գրնամ մնալ։ Delete-ը այն միտքը, որ գսե որ դու Աստուծմով հետինը պիտի ելաս ոչ արջևը։ Դու պիտի ելաս բոչը ոչ թե կդուխը։ Delete-ը այդ միտքը։ Աստուծո ցերկին դագ ելաս կարևոր չէ Հոսեփ Աստուծո ցերկի իր վրան էր գսե Հոսեփ բարձրացավ իր դիրոջը դանը մեջ ամենաբարձրը եղավ։ Երգիրի մեջ գլուխը դարձավ։ Միան Փարավոն աթորով իր մե բարձրեր, ինքը երկրորդ անձն էր։ Գտեսնես, Աստուծո ցերկը սիրեներ քեզի հաջողակ դարձնելու համար է, ոչ թե քեզի ցախող բահելու նպատակով է։ Աստուծո ցերկը մեր կյանքի մեջ ինչապ օրհնություն ունի բերելու, որ նույնիսկ աշխարհի երկնայից հավանաբար Ակահապը եւ դեսավ հանգարց Եղիային ասավ մեկվեն։ Ասի ոչ գարկ ունի, ոչ ցին ունի, ինչպես հասավ։ Ուղղակի համարը գսե արավ իր բանը մեջքը բնթեց գսե, գաբեց, իր հակուստը արավ գաբեց եւ վազեց։ Ու վազեց Ակահապի արջևից մինչեւ Եզրայել։ Իր մը արջև ասավ։ Եզրայել ասավ։ Նոր գդագարանի մեջ նա գտեսնես Փիլիպոս հանգարց ինչ կլա անաբադի մեջն էր հանգարց Գանհեդանա եւ Աստված իրեն ուրիշ դեր գղրգե եւ մինչեւ այսօր գլսենք այսպես վկայություններ որ մարդիկ դեղեդեղ կացած են ճիշտ ինչպես Փիլիպոս կացած է երբ վարգյանվա մեջ Աստուծո համար դժվար չէ 19-րդ գլուխ առաջին համար գսե Ակահապը Հեզապելին պատմեց այն բոլորը ինչ արել էր Եղիան եւ թե ինչպես էր նա սուրով սպանել բոլոր մարգարեներին եւ Հեզապելը պատկամավոր ուղարկեց Եղիայի մոտ ասելով Աստվածներն ինձ այսպես անեն եւ սրանից էլ ավելի անեն եթե վաղը այս ժամանակ քո անձը նրանցից մեկի անձի դեղ չտնեմ հիմա Հեզապել չեր սիրում Եղիային հաստատ նույնիսկ ինքը չկնաց այդ օրվա զոհին ներկա չէր ինքը Հեզրայել էր Հեզապելը հավանաբար era որով մարգարեին ուզեց մեկ հատ վիրավորել կամ չեր հավնիր դիտման բերավ ինչ որ era գգարձեմ Հեզապելը Ադամար Ակահապ եկավ իրեն պատմեց սա ինչ է բայց շոկ եղավ խենթացավ եւ լսեց լուրը որ իր ամեն մարգարեները որ ինքը դարիներով աշխատած է երգիրի իրենց մեծուցած է եւ իրենց գերագրած է երգիրի մեջ այսինքն սատանան գրնա դարիներով աշխատած է մեր կյանքի մեջ ուրիշին կյանքի մեջ բատներներ շինած է անոնց լավը գերցուցած է մեծուցած է եւ մեկ օրվա մեջ եղի ամենուն սպանեց դու մեկ հատ երևակայ դու քեզի տշնամին դեղը թիրբի չի խենթանաս Բիդի խենթանաս տշնամին վիճակը ասե ամենանգամ մենք Հիսուսով ջեղքում տեսնենք մեր կյանքի մեջ տշնամին գլուխը բադեբատ կզարնե որովհետև դեսավ ամեն կորձը բարավի կնաց դարիներու աշխատանքը բարավի կնաց Հեզապել խենթացավ եւ լսեց ադորամար պատկամավոր ղրգեց Եղիային եւ հեսա աստվածները անիծեց աստվածները ինձի այսպես են եւ ավելի ալ եթե քեզ աս մարգարեներուն նման չդարձնեմ վաղը Եվ հարցում ունեմ, ինչու համար Հեզապել պատկամավոր ղրգեց։ Ես չեմ գազեր Հեզապել իսկապես գուզեր մերցնել Եղիային, կամ չեսեմ գուզեր գրնար, ասեմ, մերցնել Եղիային։ Եթե իսկապես գրնար, բեք չուներ պատկամավոր ղրգելու, գրնար զինվոր ղրգել, սուրով, գրնար ինքնալ երթալ, սպանել։ Եթե ատկան խոսքիտ դերն ես, կայրներ Ինչու պատկամավոր պիտի ղրգես։ Երրորդ համարը գարտա, նա ինչ կսե։ Եվ այդ լսելով Եղիան վեր գացավ քնած իր անձը ազատելու, հասավ Հութայի Փերսափե եւ իր ծարային, այդ ծարան որ 7 անգամ քնած, իր ծարային թողեց այնտեղ։ Այսին արաքելությունը գեցուց Եղիա։ Գնաց Փերսափե
Ձարային թողեց։ Այսօր շատ հավատացյալներ կամ Պերսապե են, Գարմեղոս չեն։ Կամ Հեզրայել չեն։ Պերսապե գախված են։ Ինչու համար պատգամավոր ղրգեց Հեզապել։ Եթե թշնամին գրնար, բան մնել Յայային թողներ։ Ինչու համար Սատանան ուզեն է հիմա, որ գուզե իրականության մեջ, կա քեզի սպանե։ Շատերու կսպանե։ Քեզի թող կա սպանե։ Եթե ինքը իր խոսքին դերն է, թողն է։ Ինչու չի գրնար։ Ուժ չունի քեզի սպանելու։ Դու հովանավորված ես տուն։ Չի գարա քեզ սպանել։ Եթե պիտի սպաներ, շատոնց սպանա ձեր արդեն։ Գլուխնալ ցավե հերու բահազեր։ Բայց այդպես չներ, չի գրնար։ Սո ինչ կնե։ Պատգամավոր կղրգե։ Ինչու, որ վախցնե քեզի։ Եվ դու վախի մեջ փոխանակ Աստծո խոսքը հրճագես, ինչ ես սկսես հրճագել, դու քո լեզուով քեզի սպանե։ Սո տշնամին ուղղակի քեզի չի գարա սպանել, բայց քո լեզուով քեզի գարա սպանել, որ դու իշխանություն ունես։ Աս մեր սրդի մեջ դեսնելը եւ լսելը երկու գոմանի աշխատի իրականում։ Գամ ես թրագանը պիտի դեսնեմ եւ լսեմ, գամ ես ժխտագանը պիտի լսեմ եւ դեսնեմ, գամ ես պիտի հրճագեմ թրագանը, գամ պիտի հրճագեմ ժխտագանը։ Նույն կարողությունն է, չփոխվեցավ, քեզի դրված է այդ կարողությունը։ Աստծո մե, քեզի իշխանություն դրված է։ Իբրև հավատացյալ դու իշխանություն ունես։ Եվ մենք կորոշենք ինչ բդուղ պիտի ուտենք։ Մենք կորոշենք, եթե Գարմեղոս պիտի մնանք, Չերմերանտ պիտի աղոթենք, կամ պիտի երթամ ես Պերսապե եւ իմ անձս ազատեմ։ Ես կորոշեմ ուր պիտի երթամ։ Ես կորոշեմ իմ բդուղս ինչ պիտի լա։ Լավ նայեցեք երրորդ համար, ինչու համար Եղիա փախավ։ Եղիա փախավ անձը ազատելու, որով գսե երրորդ համարին սկիզբը գսե այդ լսելով կովին տարսիր։ Այդ լսելով վեր գացավ քնած իր անձը ազատելու։ Սո ինչը սկսավ լսել Եղիա, ուրիշ բանը սկսավ լսել, իր ագանչը ադորը սկսավ դալ, որով ասի մեկ անգամ չի լսեց, լսելով, ինչ ասել է։ Լսելով իր անձը ազատելու համար փախավ։ Սո լավն է Հեզապելին խոսքերը։ Սա իմ աստվածները ինձ այսպես են եւ ասկյալ ավելին են, եթե ես քեզ վաղը այս մարգարեներուն նման չնեմ։ Մեկ հատ երևակայ է Եղիայի մտքի մեջ ինչ պատկեր գծվեցավ։ Եղիա 850 մարգարե սպանեց մեկ օրվա մեջ։ Մեկ հատ երևակայ այդ արյունը։ Արյուն լվա եղավ ամենտեղ, չէ՞։ Մեկ հատ երևակայ իր վրա արյունը։ Անգարելի դու մեգումը սպանես եւ վրա արյուն չլա։ Մանանդ եթե 850 մարգարե կսպանես մեկ օրվա մեջ, անգարելի է վրա արյուն չլա։ Սո Եղիային մտքի մեջ ինչ պատկեր գծեց Հեզապել։ Նույն պատկերը, որ ինքը այդ մարգարեներուն հրավ արյուն դեսավ, մերած դեսավ, ինքն իր անձը մերած դեսավ։ Ինքն իր անձը արյուն լվա դեսավ։ Հեզապել պատկեր գծեց իրեն։ Քեզի ասպես պիտնեմ վաղը։ Եվ ինքը ադի լսելով հիմա ինքզինքը սկսավ մերած դեսնել դաշտի մեջ։ Հիմա հարցում ունեմ քեզի։ Հեզապել խոսքը արճագեց կամ պատգամավոր ղրգեց եւ դեսանք Եղիան փախավ լավ։ Ինչու համար նույնը չեղավ եւ որ Աքաբ իրեն վրա խոսք թափեց։ 18-րդ գլխում մեջտեղները կդեսնես եւ որ դեմ հանդիպեցավ Աքաբին, Աքաբ իրենցավ ով Իսրայելի նեղիչ ասի տունես։ Հեսա ով մեկվան ես Իսրայելի նեղիչը չեմ տունես սավ։ Չի ցկեց վրանքա ադիգա։ Ադ ահի եւ վախի հոգին, որ լեզուն գաբե, չի ցկեց։ Բռնեց ադոր, զսպեց անոր։ Բայց ո՞ս ինչպես գրծավ մտնել ասի։ Հեզապել թակուին է։
Ավելի բարձր մեկը չէ իշխանությունով։ Թակուին իր վրա խոսք գրչագեց, արցագեց, հիմա վախցավ։ Ինչ է պատճառը։ Այո, լսեց։ Լսելով եղավ, բայց ուրիշ բան մնալ գա որ պետք է անգես կուշը լանք։ Գեյաշալ օր անցուց։ Մենք հատնենք տուն քեզի այն դեղը թիր։ Թակավորին արչև գեցավ, թակավորին սա մարգարեները բեր, երկինքեն գրագի չեցուց, 850 մարգարե սպանեց, սովը գեցուց, երկինքեն անցրև իջավ։ Բավական ավոր օր է, չէ, հաջող օր էր այսօր։ Ընդհանրապես հաջող օրերուց մեջն է, որ ամենափածն ես թշնամիի հարձակումներում։ Ինչպես չի գրծավ այս անգամ հեզապելին խոսքը բռնել ագանչեն ձունգի բերել Քրիստոսի առջև։ Ինչպես ում այս անգամ ագանչ տվավ։ Ինչու համար Աստծո առջև չի գեցավ այս անգամ։ Եվ որ ակա փրկագեցի վրան ագանչեն գրծավ բռնել։ Ինչու Աստծո խոսքով եկած է, լեցված եկած է։ Դակավին հաջողությունը ուղղակի լման չէ, այդ օրվա եղածները թեր չէր եղած։ Հիմա ամեն այդ օրվա եղածները եղավ, հիմա Եղիան հաջող է մորցավ Աստծո մեկը դառնա։ Եվ այդ խոսքը Աստվածաշունչի պես խոսք արավ։ Եվ այդպես ընդունեց։ Եվ ադոր բդուղը դեսավ, փախավ։ Գտեսնես, ընդհանրապես մարդուն նկարակիրը գերևի ավելի շատ ոչ թե նեղության օրերում մեջը, ավելի գտեսնես իր լավ օրերում մեջը, իր նկարակիրը։ Որով վատ օրերուտ մեջ թյուրին է, մանանդ եթե հավատացյալ ես, թյուրին է ձունգիկաս, հիշես Աստծո, աղոթես և հավանաբար չերմերանտալ աղոթես և գդրես ադիգա և անցնիս անգե, Աստծո ցերկը կա, քեզի ազատագրե անգե, բայց երբ որ լավ օրերուտ մեջն ես ամեն ինչը օքեյ է, հոմբոյը դեսնենք։ Եվ որ ամեն ինչը լավ է, ամեն ինչ օքեյ է, տրամը, բիզնեսը, գործը, առողջությունը, ամեն ինչը օքեյ է։ Հոն Աստուծո կփնտրենք, թե ոչ, հոն գարմեղոս գելենք, թե ոչ։ Բادرազմի օրերուն ինչապ եկեղեցիները լեցուներ։ Դուրսեն նայող գսե վա ինչ հավատացյալ երգիր է։ Հավատացյալներով լեցուն, քրիստոնյաներով լեցուն, եկեղեցիները լեփ լեցուն ամենտեղ։ Ես այդ օրերուն գաղոթեի գսեի դեր հաջիս։ Ասպես թող չի մնա, բادرազմի եւ թափտրի որ պիտի գնա այ վերջո։ Թող ժողովուրդը չի մոռնա քեզի, ադի գաղոթեի ես այդ օրերուն։ Որով ես անգե չէի խապվեր։ Ես շատ դեսած եմ մարդիկ, հատկապես անոնք, որոնք ինձ գուքան եւ գսեն, ես շատ սիրեցի, ես ասներ պիտի մնամ, ես ասպես շատը սողներ եղավ այդպես, բայց ադի վերջին օրս էր իրեն դեսա։ Առաջին եւ վերջին օրս էր իրեն դեսա։ Ընդհանրապես անոնք, որոնք գուզեն ինձ այդպես լսել է իրենք արդեն այդ խնդիրի մեջն են եւ դա ոդկը երկու դեղ է եւ գործե որ սո ինձ գործե որ համոզել, ինձ պետք չի համոզելու։ Իրենց բդուղներեն ասավ դեր Հիսուս պիտի ճանչնակ իրեն։ Սա adam մի խավիր, մարդիկ է որ ասեն բդուղները նայեր։ Սո եկեղեցիները լեցվեցավ բادرազմի օրերին։ Ամեն մարդ մեջերն անհավատնալ զունգի եկավ, խաչ անեց, աղոթելու սկսավ, կնած մոմ վարեց, ասրավ եւ աներավ, դուրսեն նայող ասե, «Վաու, ասի աղոթող մարդ էր, չէի գիտեր»։ Աս երգիրը աղոթող երգիր է։ Աս երգիրը անպայման պիտի հաղթե բادرազմը, որովհետեւ ամբողջ ժողովուրդը զունգի եկած է գաղոթե, բայց նո, մղումը սխալ է։ Աստուծո հիշեցին իրենց նեղ օրերուն։ Ադու համար գտեսնես եւ ասի հաջող կսեն մարդիկ կսեն ուր էր ասված Արցախը գործունեցուցինք ասապ ժողովուրդ լման երդասարտություն գործունեցին ուր էր ասված մեկ մեն թունուր էր լավ օրերուտ մեջը եւ որ խաղաղ էր երգիրը այսօր բادرազ չի գա հարկազո բայց ուր է ժողովուրդը խաշուդելու կացեր է ուր է ժողովուրդը անշուշտ ես ընդհանրական ժողովրդի մասին գողոսեմ որով բացառությունները կան շուտ։ Ուր է ժողովուրդը։ Հավատացյալներս մեկ հատ մերզիկամ, ուրիշներու մասին խոսեցանք, եկու մեկ հատ մերզիկանք, մեկ հատ մադը հոնտն եմ եւ այդպես գեցնեմ։ Մեր վատ օրերուն գիտենք զունգիկալ, Աստծո առջև։ Մեր լավ օրերուն ինչ կնենք։ Որոց այնին ավելի կարևորություն տված ենք մեր կյանքի մեջ։ Դավիթ իր լավ օրերուն էր, որ մեղ գործեց։ Բادرազմի չի կնած կսե, ելավ բադշկամը, տեսավ մեկ հատ գեղեցիկ, մերգ, գին, գլողանա, ասավ վայ։ Ադեր, վեճացավ։
ադոր բոչը բռնվեցավ, մորցավ կովը մարգարեգա, մորցավ Աստված, մորցավ իր կորձը, ամեն ինչ մորցավ, 1 տարի ասորեդը սպալվեցավ, իր ամուսինն ալ սպանեց, ամուսնացած էր, իր ամուսինն ալ սպանեց, որ ադգին իրեն առնի, իր զավակը գործընծուց, անգեհեղի եղավ եւ այդ զավակը գործընծուց, իր լավ օրերուն եղավ, իր վատ օրերուն անաբադները քնած, հալածվեցավ, ինչեր դեսավ Դավիթ, այն օրերուն մեկը չեն գավ ինքը, որով միշտ ինչի վիճակի մեջ էր, աղոթքի, չերմերանդ, Աստուծո ցերկերուն մեջներ, ամեն ինչ իրեն գվստա, Սամոսները գարտակ դեսնես, բայց հանգարց իր լավ օրերուն մորցավ, Սամոս գրելը մորցավ, Աստուծո փնտրելը մորցավ, մեղքին հետևեն վազեց, լավ օրերուն մեջն է, ադու համար դու ռադարները ավելի զորավոր բիտ փանաս, եւ որ ամեն ինչը լավ է, ամեն ինչ օքեյ է, իրականում պետք է դու քո անձդ վարժեցնես լավ օրերուն ածունգի կալ Աստուծո առջև եւ չսպասես նեղ օրերը հասնի, որ այն ադեն ծունգի կաս Աստուծո առջև։ Գարմեղոսը պետք է լա այն օրերուն եւ որ դու լավ ես, ոչ թե այն օրերուն որ նեղ ես։ Գնամ որ մի քս բարձել։ Հետաբար եկեք աս հոգիով ոտքի գնանք։ Տշնամին պատկամավորներս հեզապելի ոգին աս հոգին է։ Հեզապելի ոգին քեզի գաբելու համար է վախի մեջ։ Իր խոսքը գարցակե քեզի գաբելու։ Այդ խոսքը Ձունգի Պերիմ Այսուսին ոտքերուն արչև եւ Տերոջը խոսքը բարձրացուր։ Քու մեջը թող ադի ատկան զորավոր բորա, որ ադի դեսնես, ադի լսես, եթե պետք է 7 անգամ աղոթես, 7 անգամ բիդաղոթես, բայց բինտ եղիր, վճռագամ եղիր, մարդնչող եղիր, որ դեսնես ամփանը, որում քեզի խոստացած է Աստված։ Եվ անոնք, որոնք մարդնչողներն են, բիդի դեսնեն։ Ասի Հիսուսի խոստումն է։ Ամեն։ Եկեք աղոթքի մեջ մտնենք։ Եվ աս հոգիով գանքնենք, ինչ բանի որ դու պետք ունիս, որուն համար գաղոթես, լա քո անցիդ համար կամ ուրիշին համար, Եղիայի պես պիտի ուզեմ գնաս այսօր։ Ամեն։ Եկեք այդպես գնանք։